Այն որ խաղաղության պայմանագիր ինքնին չի երաշխավորում խաղաղություն, այդ պարզ է, բայց խաղաղության պայմանագրի բացակայությունը, որ կրկնապատկում է, եթե ավել չասենք պատերազմի հավանականությունը, դա էլ է փաստ։ Բավական հաճախացել են նոր էսկալացիայի մասին խոսակցությունները, ընդ որում ամենաբարձր պաշտոնական մակարդակով, ինչն արդեն տեղեկատվական ահաբեկչության է նմանվում։ Չի կարելի նման բան անել, քանի որ երբ երկրի իշխանությունները խոսում են էսկալացիայի, պատերազմի վտանգի մասին, միաժամանակ պիտի ասեն նաև, թե երկիրն ինչպես է պաշտպանվելու եւ ինչպես է հետ մղելու այդ հնարավոր հարձակումը։ Հակառակ դեպքում այն դառնում է սպառնալիք ժողովրդի նկատմամբ։ Դա անընդունելի է եւ չպետք է հարիժ լինի որևէ իշխանության։ Խաղաղության պայմանագիր ձևակերպումը շատ է չարչարվել, բայց դա խաղաղություն բառով չի որոշվում։ Խաղաղություն հաստատելը չափազանց բարդ խնդիր է, որը ենթադրում է բազմաթիվ ուղղություններով լուրջ աշխատանք, սեփական բանակի, սահմանների ամրապնդման, միջազգային ասպարեզում գործընկերներ գտնելու, միջազգային կազմակերպություններում համապատասխան փաստաթղթեր ձևավորելու ուղղությամբ։ Տարբեր ուղղություններով աշխատանքի բացակայությունը կամ բացասական արդյունքները չեն կարող արդարացնել այսպես կոչված խաղաղության պայմանագրի կնքման նկատմամբ հավատը։ Դա դառնալու է թուղթ անկախ նրանից, թե ինչ է գրված դրանում, քանի դեռ դու չունես թշնամուն դիմակայելու հնարավորություններ։ Միայն թշնամին կարող է անընդհատ սպառնալ ու հարձակվել եւ ի վերջո զավթել թե Արցախը, թե Հայաստանի Հանրապետության մի մասը։ Նման թշնամուն պետք է համարժեք պատասխան տալիս, եթե ոչ, դու ստիպված ես անելու այն ամենը, ինչ այդ թշնամին թելադրելու է։ Սա այն ձեռագիրն է, որը մենք տեսնում ենք արդեն 4.5 տարի, այն ամենը, ինչ տեսանք նոյեմբերի 9-ի չարաբաստիկ հայտարարությունից հետո։ Որևէ կետ, որը վերաբերում է հայության շահերին, չի կատարվել, իսկ մնացած կետերը կատարվել են վայրկյանի ճշգրտությամբ, մի բան էլ առաջանցիկ տեմպերով։ Սա էլ իբր խաղաղություն հաստատելու հայտարարություն էր, որը ոմանք երբեմն պայմանագիր են հռչակում։ Հաջորդը սրանից ավելի լավը չի լինելու, հետևանքներն էլ են ավելի վատը լինելու։ Հայաստանի Հանրապետությունն Ադրբեջանի եւ ՄԱԿ-ի ցանկացած այլ պետության տարածքային ամբողջականությունը ճանաչել է, երբ անդամակցել է ՄԱԿ-ին։ Սա բացարձակ ճշմարտություն է, քանի որ նա, ով չի ճանաչում ՄԱԿ-ի անդամ պետությունների տարածքային ամբողջականությունը, չի կարող ՄԱԿ-ի անդամ դառնալ, բայց սա բացարձակապես կապ չունի Արցախի հետ։ Արարատի դիսկուրսի պատճառով մեզ սպառազինություն չեն տվել։ Դա նույնն է, թարգմանաբար կամ եթե ավելի պարզ խոսենք առանց այլաբանության, Լեռնային Ղարաբաղով մեզ որևէ մեկը չէր համաձայնում զենք տալ։ Ըստ էության դրա էդ էր ասում։ Ասում էր, քանի Արցախը կար, ես որևէ մեկը զենք չէր տալիս։ Որտեղ ինքը Արարատի դիսկուրսի տակ Արցախն է դիտարկում։ Չէ, դա հակադրության մեջ էր Արցախը, հայկական Արցախը, հակադրության մեջ էր իր իրական Հայաստանի կեղծ դիսկուրսի հետ։ Այս վարչախումբը պարզապես իրավունք չուներ զբաղվելու Արցախի խնդրով, ընդ որում ժամանակին մի կողմից ասվում էր, թե իբր Արցախի եւ Ադրբեջանի միջև պիտի ուղիղ բանակցություններ տեղի ունենան։ Մյուս կողմից սրանք Արցախի հետ կապված անհեթեթ որոշումներ էին ընդունում։ Նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ Քաշաթաղի, Խարվաճարի եւ Ակնայի շրջանների տարածքը զիջելը հենց Արցախի փոխարեն որոշում կայացնել էր նշանակում։ Հայաստանի Հանրապետության որևէ պաշտոնյայի համար Հայաստանի Հանրապետության սահմանադրությունն արդյոք որևէ լիազորություն նախատեսում է, որ պետական սահմաններից դուրս որևէ որոշում կայացնի։ Իհարկե ոչ։ Հետևաբար պետք է ընտրել կամ գործ չունես Արցախի հետ, կամ Արցախը քեզ լիազորում է, որ ինչ-ինչ հարցերում դու ներկայացնես իր շահերը։ Չկար ոչ մեկը, ոչ մյուսը, բայց կար այլ իրավիճակ, երբ անընդհատ տարատեսակ անհեթեթ ձևակերպումներով ու մոտեցումներով հայտարարություններ էին արվում Արցախի դեմ, իսկ վճռական պահին վարչախումբը պարզապես անգործություն ցուցաբերեց։ Վերջին շրջանում շատ է խոսվում այսպես կոչված Ալմաթայի հռչակագրի մասին, որով ստեղծվեց ԱՊՀ-ն, եւ դա ցավոք սրտի հաճախ շահարկում է Ռուսաստանի արտգործնախարարը, հայտարարելով, թե այդ հռչակագրով Հայաստանը փաստորեն ընդունել է, որ Արցախը պիտի լինի Ադրբեջանի կազմում։ Սա մի քանի առումներով բացարձակ անհեթեթություն է։ Եթե այդպես էր, ինչ էին անում որպես Մինսկի խմբի համանախագահ, չէ՞ որ նրանց ստորագրած փաստաթղթերում հռչակվում էր, որ խնդիրը պիտի լուծվի 3 սկզբունքների հիման վրա։ Այլ հարց, որ վարչախմբի հրահրած հակառուսական ռետորիկան Մոսկվան հմտորեն օգտագործում է սեփական անգործությունն արդարացնելու համար։ Իսկ իրապես դաշնակցային հարաբերությունների վերականգնման համար Հայաստանում անհապաղ իշխանափոխություն է անհրաժեշտ։ Հայաստանում պետք է լինի այնպիսի իշխանություն, որը նույն Ռուսաստանի հետ կարողանում է խելամիտ հարաբերություններ հաստատել։ Եթե Հայաստանում կա իշխանություն, որը առավոտից իրիկուն զբաղված է հակառուսական ռոպագանդայով, մասամբ ուղիղ, իսկ մասամբ անուղղակի, եւ այդ ամբողջ բնակչության անընդհատ տրամադրում է Ռուսաստանի դեմ, մի զարմացեք, որ Ռուսաստանն էլ պետք է ասեն, գիտեք ինչ, Հայաստանը եթե ի վերջո դառնալ է մեր համար թշնամական պետություն, մի հատ բացատրեք ինչու մենք պետք է Հայաստանի շահերը պաշտպանենք։
Ի վերջո դա երկուստեյության հիման վրա չէ տեղի ունենում։ Եթե դու ուզում ես, որ Ռուսաստանը քեզ աջակցի, դու էլ պետք է Ռուսաստանին աջակցես, ու այլ կերպ չի լինում։ Ամեն մի նոր զավթումից եւ հաջողությունից հետո թշնամին ավելի է ողջևորվում եւ ավելի մեծ ու ցինիկ պահանջներ է դնում հայ ժողովրդի առջև։ Նրանքում թվում է, թե Սյունիքի, Գեղարքունիքի, Վայոց ձորի, Տավուշի արդեն իսկ զավթված հատվածներով թշնամին կբավարարվի, սխալվում են։ Երևանում ապրող ցանկացած մարդ պիտի հասկանա, որ այդ հատվածները զավթվում են այն տարածքից, որի վրա ինքն ապրում է։ Այդ կերպ զիջելով ամեն ինչ մի օր վստահաբար հերթը նաև Երևանին է հասնելու։ Պետք է կանխել ավետաբեր այս ընթացքը։ Որոշիր հարգելի քաղաքացի, թե որ երեսն է ճիշտ։